sobre el chupa sapito chunca todo que era fake se lo ve de chunca sobre chunca que es un chunca pero chunca si está pero que está Զանորնությունս ես ինձ են գիտեմ եւ մեղքի մարաչի մեն համենայն ժամ քեզ միայն մեղատեր եւ չար առաջի քո արարի որպես արդար եղիցիսի բանս քո իմ փախտողի դատեր քեզ անորնության փողացալի Սեպտեմբերի 20-ին Մարիանը Սուրբ տոններ այդ օրը որոշվեց վեհապարի իհարկե կարկադրությամբ եւ իր օրդնությամբ եղավ արդեն իմ կողի դավճությունը, որտեղ ես արդեն կոչվեցի մայր, ոչ թե քույր, ոնց որ բոլորը, այլ մայր։ Անունս չփոխվեց, թողնվեց նույնը, իմ անունը Մկրտության անունը Եղեսապետ։ Հիմա ես կրում եմ լրիվ այն զգեստները, ինչ որ կարելի ասել հոգևորականը, կողը, պելոնը, պարաջա, դե կապան միշտ մշտական է, առաջ քույրերի շարկում էի կանգնում, իսկ հիմա առանցին, եթե հոգևորականները կան, իրանց կողքին եմ կանգնում, եթե հոգևորականները չկան, ես պիտի անեմ այն, ինչ պետք է հոգևորականը անել, բացի խաղաղություն տալուց կապաներ, որ մենք իրավունք չունենք։ Մեզ մոտ ընդհանրապես առավոտ շուտ սկսվում է սկզբից Սալմոսի կանոնը, կուպխանը կոչվում, օրվա ամեն օրը տարբեր է ըստ ձայնի։ Երկուսով երկու քույրերն են ասում, հետո դրանից հետո սկսվում է ժամերգությունը եւ արդեն քարոզիչը խոնարհվում են, եթե քահանաները կան պարզը քահանային, դե քահանային մի քիչ ուրիշ է, իրանք քահանայի մոտիկանում աչն են համբերում, ինձ խոնարհվում են ուղղակի որպես մայրապետի։ Առավոտյան եւ երեկոյան ժամերգություններն են միայն կատարվում քահանաների օրդությամբ, բայց մեր միանձնուհիները ամեն օր 9 ժամերգություններ են կատարում, որից 7-ը կատարում են իրենց միջոցով։ Իրենք են մասնակցում, իրենք են կարդում աղոթքները, դպրաց բաժինը, սարգավակի բաժինը, դա է իրենց առաքելությունը։ Իրենք առանձնացած են եւ իրենց ամենակարևոր առաքելությունը աղոթքն է։ Ի պահանջել հարկին բուրվար են նաև անում։ Պատարակի երգեցողությունը, ինչպես արդեն իսկ նշեցի, իրենք են կատարում։ Նախատոնակների ժամանակ խաչվառնել են իրենցից ոմանք վերցնում։ Այնպես որ քահանաների կողքին կանգնած խոնար, բարեկրոն, ծառայողներ են մեր միանձնուհիները։ Մեր Հիսուս Քրիստոս Խարքի Աստորովար մեղավորիս։ Ամեն։ Վեհապար հոր երազանքներ, որ լինեն կանանց վանկեր և տղաների վանկեր, հիշում եմ, որ առաջի տարին, որ մենք հավաքվեցինք, ինքը ասեց, իմ երազան կլինի, հետո ինչ կլինի, ինձ հետ կլինի։ Բոլոր երկրներում դուք գիտեք, որ վանկեր կան, վանկերը աղոթող են, իրանք օրը գիշեր կարող են լինեն աղոթքի մեջ, բայց այն ծառայողները, որոնք եկեղեցում են անգամ վեհապարի շուրջ բանականները, իրանք ծառայության մեջ են, իրանք այնպես մեր նման չեն կարող տրվել ամբողջովին աղոթքի։
սկզբից իհարկե բոլորիս համար դա անծանոթ բան էր, ոչ մեկ չգիտեինք դա ինչ է։ Եվ դրանից հետո արդեն 23 տարին լրացավ ավել, որ վերջապես մեր վանքը հաստատվեց, այստեղ 5 տարի ենք մենք արդեն։ Ես քույր հասպինքն եմ, որը եկել է Մենաստան տիրոջ հետ կապ գտնելու համար և տիրոջը խնդրելու, որ իմ ննջեցյալներին և մեր բոլոր են հատկապես պատերազմում զոհված երեխաներին, զինվորներին, բոլորին իր մոտ պահի։ Եղբորս տղան, որը համարում եմ իմ զավակը, մասնակցել է պատերազմին շատ ծանր մարտերի ճակրայելում, հրամանատար է եղել։ Այդ ժամանակ ընթացքում, պատերազմի ընթացքում ունեցել եմ գրեթե 24 ժամյա աղոթական կյանք, փորձել և այդ ժամանակ արդեն հասկացել եմ աղոթքի ուժը, որովհետև այնպիսի վիճակներից են փրկվել, որ դա մարդկային ուժերով իսկապես հնարավոր չէր։ Եվ երբ նա վերադարձավ, ես վստահ, եվ այդ ընթացքում ես ինքս ինձ տիրոջ առաջ խոստում էին տվել, որ եթե Վարդանը վերադառնա, ես անպայման կգնամ Մենաստան։ Նա վերադարձավ, բայց նորից որոշումս փոխեցի և չգիտեմ, դա իր պատճառը թե ինչ, Սուրբ Հովհաննես սրբավայրից վերադառնալուց վթարտեղի մեծավ, մահացավ և իր հետ նաև իր կնոջ զարմիկները։ Եվ դրանից մի երկու ամիս անց արդեն վերջնական հստակ որոշեցի, որ գալու եմ Մենաստան և այդ վերջին նպատակս արդեն ոչ թե աշխարհ ճանաչողությունն է, այլ իմ ննջեցյալների համար աղոթքները, որտեղ ես հասկացել եմ, թե աղոթքը ինչ զորություն ունի, ես հավատում եմ, որ ննջեցյալների համար կա երկրորդ կյանք, և հիմա ինձ նվիրել եմ իմ ննջեցյալների համար աղոթքին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ արքինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերքինս եղ երկրի, ըսհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոնց պարտապանած, և մի տանիր մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզ ի չարե, զիքո է արքայություն և զորություն, Եվ փառք։ Ես քույր Տաթևիկն եմ, ապրում եմ Մենաստանում և շատ ուրախ եմ, որ Աստված ցույց է տվել այդ կյանքը, որով կարողանում եմ կատարելագործվել և քայլեր անել դեպի փրկության ուղին։ Հաճախել եմ պատարակների, երգել եմ երգչախմբում պատարակներին, տանը աղոթքներ եմ արել, ուխտագնացությունների եմ գնացել։ Ծանոթացել եմ, թե ինչ է Մենաստանը, վանականությունը, իհարկե քիչ, ավելի շատ, երբ որ եկա Մենաստան, ավելի շատ այստեղ դեռ պարզվում է իմ համար այդ մենակեցության
կախտիկները, ակունքները, սկզբունքները։ Մենաստանում ապրելու ժամանակա ընթացքում առաջնայինը երևի գթացներից դա խաղաղությունն է։ Ասում ավելի մոտիկ ճանաչելը և քրիստոնեական հայ առաքելական եկեղեցու քրիստոնեական ավանդույթներին, ծեսերին, կարգերին ավելի մոտիկից տեսնելը և այդ կյանքով ավելի լիարժեք ապրելը։ Բանական կյանքը դա ծառայություն է, ծառայասիրություն, նվիրում, ամբողջական նվիրում, 100%-անոց նվիրում, երբ որ դու ամբողջությամբ քեզ նվիրում ես Աստծուն և նվիրում ես քո նմանին, ահա այստեղ պիտի հավաքվեն և հավաքվում են մարդիկ, ովքեր ունեն այդ ծառայասիրությունը, մարդկանց օգնելու մեզ ցանկությունը, սերը, մի բարի գործ կատարելու, որտև հավատքը առանց բարի գործերի մեռած է, ինչպես ասում էր Պողոս Առաքյալը։ Օրհնյա Քրիստոս Աստվածի մեր ոգևորող ուրույն սկերակուրս ինձ ընդունեց ծառայեցկոց, և շնորհիվ առողջություն հոգվոյ եմ առնա, որպեսզի քրոնավորական պարկեշտության պայլելով եմ առնա հոր պետուհիցս, անանց բարիացդ և երկրում ծառայության ընդավող լիցուք ընդամեն այս սուր պսկով, և գողությամբ կառավարես ծուքս քեզ ընդվոր, և ամենասուր հոգվույթ, Ես քույր Ազատուհին եմ, այստեղ եմ, որովհետև ուզում եմ ապրել հոգևոր կյանքով և այսպիսով ծառայել տիրոջը և իմ ազգին, այստեղ ոչ թե ինքս է իմ առաջ ինչպես նախկինում դնում նպատակներ, որ այս բաները պետք է անեմ, այլ այստեղ Տերն է առաջնորդում և մեր հոգևոր առաջնորդների միջոցով է ամեն ինչ լինում։ Աշխարհում ինչպես է, չէ՞, մենք երբ որ ինչ-որ գործով ենք զբաղվում, այդտեղ մեր անձն է առաջնայինը, այդտեղ մեր ինչ-որ տեղ էլ անձի փառքն է, մարդիկ կարիերայով են զբաղվում, իրենց անձնական աճով են հետաքրքրված և բոլոր հաջողությունները վերագրում են իրենց անձին և արդյունքում փառաբանվում է հենց իրենց անձը, իսկ այստեղ ամեն ինչ անվում է հանուն տիրոջ, այսինքն մենք ձգտում ենք հնարավորինս ստվերում մնալ և առաջին հերթին Տերն է, տիրոջ փառքն է և ոչ թե մեր անձը։ Օրինակ ինձ համար շատ հետաքրքիր էր, որ այստեղ ոչ թե ասում են աշխատանք, գործ, հանձնարարություն, այլ հնազանդություն, ոչ թե էականը ինչ ես անում, այլ թե ինչպես ես անում, արդյոք դու հնազանդորեն ես դա անում, թե դժկամությամբ ես անում, այսինքն այստեղ շեշտը դրվում է ներքին աշխատանքի վրա։ Ես իմ օրները A2 պիտի կարողանաս հնազանդությունը սիրով անես, միանգամից ցանկություն սեր առաջացավ կրկին երեխաների հետ աշխատել, շախմատ եմ պարապում, որպեսզի գյուղի երեխաները ունենան հնարավորություն, ովքեր ինչ-որ նախասիրություններ ունեն, իրենց նախասիրությունների հարցում կարողանամ օգտակար լինել։ Գյումրու շախմատի մարզադպրոցը 20-24 տարի ղեկավարն եմ եղել, իմ կյանքի մեծ մասը անցել է դրա հետ, բայց երբ որ վերադառնում էի Մենաստան, ես այդպիսի նպատակ չունեի։ Ձիցերը, ուղղակի ֆիլմ մարդկանց։
Ինչ կապած։ Կապած, ծիրո կապած, չէ՞, փիրժաշից է, հաշերուսին չի՞ չէ։ Ուրոց առած կսել։ Հիմա ծանոթանանք երկրորդ գլխի 7-րդ համարից։ Ունենք դասընթացներ, որոնք վարում են քահանաները։ Տարբեր դասերով, օրինակ, սովորում ենք գրափառ, լսում ենք մեկնություններ տարբեր առաքյալների թղթերից։ Այդպես մենք գիտելիքներ ենք ձեռք բերում, քանի որ կարևոր է կատարելության հասնելը եւ կատարելության հասնելու համար նաեւ կարևոր են գիտելիքները։ Ես երեխեն եմ երկար արել։ Իմ մանկությունից հիշում եմ աշնան մենք նաև բացի աշակերտ լինելուց ուսուցանում ենք Նազրվան գյուղի երեխաներին, տարբեր դասընթացներ ունենք շախմատի, աստվածաշնչյան սերտման, երգեցողության, հայոց լեզվի եւ գրականության դասընթացներ ունենք, որոնք վարում են մեր քույրերը։ Մեր սուրբ հայրերը ասում են, որ վանականի կյանքը դա հրեշտական ման կյանք է։ Այսինքն մենք այստեղ ցգտում ենք լինել հրեշտակների նման։ Ես ընդհանրապես սև հագուստ չեմ կրել, չեմ սիրել սևը։ Աշխարհում ինձ համար սևը ընդունելի գույն չէր։ Եվ ես հիշեցի, որ այն ժամանակ, երբ որ ես կրում էի այդ բազմերանգ հագուստները, իմ ներսում սև էր ու մութ։ Իսկ հիմա ես կրում եմ այո, այս սև գույնի հագուստը, բայց իմ ներսում լույս է։ Մեր միանձնուհիները ապրելով Ղազարավան համայնքում իրենց մեծ օգտակարությունն են բերում համայնքի ժողովրդին, իրենց խնամատարությունն են բերում։ Միանձնուհիները քահանաների ուղեկցությամբ այցելում են տներ հավատացյալների, իրենց նախաձեռնությամբ նաև կազմակերպում են ուխտագնացություններ, կապվել են համայնքի ժողովրդի հետ և իրենց մեծ օգտակարությունը բերում են, հատկապես հոգևոր գիտելիքներ փոխանցելու։ Միանձնուհիները նրանք սիրո կրողներն են։ Եվ վստահ եմ յուրաքանչյուր Ղազարավանցի, այս գյուղի հինանուն է նաև Նազրվան, Նազրվանցի կվկայի այդ փաստի մասին, որ այստեղ իրենց գյուղի մեջ ապրելով միանձնուհիները քույրերը, նրանք այս գյուղին միայն ու միայն Աստծո երկնային օրդնությունն են բերում։ Իրենք իրենց գոյությամբ եւ իրենց ծառայությամբ անտեսանելի աղոթքի զորությամբ երկրին կարող են բերել խաղաղություն, աշխարհին կարող են բերել խաղաղություն, մարդկանց մեջ կարող են բերել սեր, հավատարմություն։ Բարդարությամբ լսիր ինձ, ծառայիդ հետ դատաստան մի տես, քանզի ոչ մի կենդանի մարդ չի արդարանակ վարձել։ Ճշտամին հալածեց ինձ կյանքը սողին հավասարեցրեց և ինձ նստեցրեց խավարի մեջ հավիտյան մեռածի պես։ Հոգի ստաղկացավ իմ ներսում և սիրտս խռովեց իմ մեջ։ Հիշեցի օրերն առաջ, որ տաբերեցի բոլոր գործերը, ոզարքերից